19, 14-ին ամիջապես դեպքի վայր է մեկնել, Գյումրուտիվ 46 բրգարական ճյուղատից, մեկ մարդական հաշվարկ, տեղացնելուն պես կադարվել է հետախուզություն, պարզվել որ մեկեն այդ ծուխը դուրս գալիս, ամիջապես երկրորդ մարդական հաշվարկն է կանչվել, կանչի վայր, հաշեջ մեկենա, բայց ընդամենը ծուխը դուրս եկել, անհրաժեշտություն չի եղել հրդաշիժման աշխատանքն իրականացնելու, ուղղակի որպես կանխարգելիչ միջոցառում։ Ժամը 19:29 այդ դեպքի վայրը մեկնել Շիրակի մարզային բրիգադական վարչության օպերատիվ խումբը, ճգնաժամային կառավարման կենտրոնի ավագ հրանգիչի ղեկավարությամբ, եւ տեղում պարզվել է, որ իրար են բախվել Mercedes E320 Magnishi 34TN 849 պետհամարանիշ եւ Opel Vectra Magnishi 34TA294 պետհամարանիշ ավտոմեքենաները։ Մինչ հրշեջ փրկարարների կանչի վայր հասնելը քաղաքացիների կողմից նշված մեքենաներից դուրս են բերվել թվով 6 ուղևորների եւ տեղափոխել շտաբ բուժօգնության ավտոմեքենաներով տեղափոխվել են Գյումրու բժշկական կենտրոն։